պարոն Վարդևանյանը քաղաքական պատասխանատվություն վերցնելով նաև որպես կազմակերպիչ այդ շարժման, այս կերպ վայր է դրել մանդատը։ Ճիշտ եմ ձեր բառերը մեկնաբանում։ Անձնական պատասխանատվություն։ Եվ հետո մեջ բերեց Իմ քայլը շարժման ժամանակ, այն ժամանակ դեռ պատգամավոր, ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի կողմից գրված երգի տողերը՝ «Ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցս», եւ ուզեց համեմատության մեջ դնել իրեն եւ այն ժամանակ պատգամավոր Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Վարդևանյան, դուք նույնիսկ կիլոմետրով մոտ չեք պարոն Փաշինյանի, պատգամավոր պարոն Փաշինյանի հետ համեմատվելու, զուգահեռներ տանելու, որովհետև այն կամային հատկությունները, որ ունի մեր վարչապետը, դուք դա ձեր ոչ մի քայլով ցույց չեք տվել։ Բայց այդ երգը բոլորովին այլ բանի մասին է, եթե մենք շարունակենք լսել։ Ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցս եւ տեսել քմծիծաղը ստի, բայց իմ կամքը ամուր է քարից էլ, իմ ոգին հանձնվել չգիտի։ Սա մեր հեղափոխության օրերի երգը վերաբերում է կամային մարդկանց եւ վերաբերում է չհանձնվող տեսակի։ Իսկ դուք մի փորձեք համեմատվել այդ տեսակի հետ։ Սա բարեկամական խորհուրդ։